İşte kutsunlarım içeceğim o zaman Knel. Ay araçı varken içmin çevirçim varken o. Yevelim daha lüçüm yev. Arvaten tastım eki mod. Vaçra görsünlerin. Автобусов тега փոխեցինք միջև ազգայնավտանգության ծառայության նկուղներ, հանձնեցինք ազգայնավտանգության ծառայությանը եւ նոր միայն բաժանվեցինք։ Որ դա ոչրագործություն էր մեր պետականության համար, ասել եմ նույն այդ օրը։ Տեսեք իմ խորին համոզմամբ այնինչ տեղի ունեցավ Վերջին տարիներին Արցախում եւ Հայաստանում դրա սկիզբը դրվել է հոկտեմբերի 27-ի ոչնագործությամբ։ Որքան էլ անսպասելի վերջերս այսպիսի մի արտահայտություն եղավ, որ այս իշխանությանը իշխանության են բերել այն ուժերը, որոնք արեցին հոկտեմբերի 27-ը։ Եվ դա ասել է ոչ թե պատահական մեկ, այլ ասել է երշանկահիշատակ Վազգեն Սարգսյանի իրական եղբայրը Արմեն Սարգսյանը։ Եվ մի բան էլ ասեմ, այնինչ տեղի ունենում այսօր Արցախում եւ Հայաստանում, խորքային իմաստով դա նաեւ հոկտեմբերի 27-ի ոչնագործության բացահայտումը խանգարելու փորձերից մեկն է։ Այսքանով բավարարել եք, եթե նախկինը դաշնակցական լրագրող Նայիրի Հունանյանին ինչպես էր հաջողվել զենքեր մտցնել ազգային ժողովի շենք, դուք քանի որ եղել եք խորտանում, ինչ տեղեկություններ կարող եք ունենալ։ Ես ձեզ կարող եմ խորհուրդ տալ ծանոթանալ դատավարության նյութերին, շուրջ 3 տարի ընթացել է դատավարություն եւ այնտեղ մանրամասը նկարագրված են այդ բոլոր իրադարձությունները։ Ես այնինչ ասացի, եթե դուք դրա մեջ խորամուխ լինեք, նախկին դաշնակցական կամ այդ տեսակ արտահայտություններ չեք անի։ Լրագրող եք, վերցրեք այդ բոլոր նյութերը եւ ծանոթացեք։ Կառավարներից որևէ մեկը նրան օգներ, ով ասենք անարգել խորհրդանիշեն։ Կրկնում եմ, այդ բոլոր նյութերը կան դատական նյութերում եւ կա թե ով է անցաթուղթի չացրել, ովքեր են ուղակի կամ ուղակի մասնակցել նրանց դալիշ մտնելուն։ Մեղրի Միջանցկի հետ ներողություն եմ 27-ի պարոն Վարդան, այսօր Անդրանիկ Քոչյանն ասել է, որ դիմում է դատախազությանը, որ բացահայտեն 27-ի գործը, գիտենք 18-ից եւ մարտի 1-ի գործ են բացահայտում եւ այլն։ Ես ուզում եմ հարցնել ձեզ շատ 27-ի գործի հետ կապված, հետաքրքիր մանրամասն կա այդ 5 պաշտոնների հետ կապված, որ երբ դեռ քաղաքական գործիչների դիակները խորհրդարանում են եղել, ներկայացվել է պահանջ այսպես պաշտոնների նախագահին, ինչպես կարող եք բացահայտել։ Անդրանիկ Քոչարյանը այդ 5 անձանցից մեկն է, որը կարծեմ նպատակ ուներ դառնալու ներքին գործերի նախարար կամ նման մի բան։ Այս իշխանությունները 18 թվականին կարծեմ վերաբացել են գործը իրենց ճորրոմ եւ ամպագորգոր խոստումներով, ինչպես միշտ սուտ խոստումներով։ 3 տարի անցել է, որևէ բան չեն բացահայտել։ Հիմա Անդրանիկ Քոչարյան ասվածը թող նորից դիմի, կարծեմ մի կինել կա, նայել է պարբերաբար դիմում։ Ես կրկնում եմ, արգելի լրագրողներ, այնինչ տեղի է ունեցել եւ տեղի ունենում Արցախում ու Հայաստանում, դա սկզբնավորվել է հոկտեմբերի 27-ի ոչնագործությամբ։ Այս իշխանություններին բերել են այն ուժերը, որոնք հոկտեմբերի 27-ի հետևում կանգնած են, սա ասել է Վազգեն Սարգսյանի իրական եղբայրը, և այնինչ կատարվում է այսօր Հայաստանում և Արցախում, նաև հոկտեմբերի 27-ի հետքերը թաքցնելու խորքային իմաստ նպատակ ունի։ Շնորհակալ եմ։ Փորձել են հեռացնել Արցախը այսպես Հայաստանից ոչ անջատելու կողմնակից ուժերին, ճիշտ եմ ասում, այսինքն Վազգեն Սարգսյանին, որոնք այդ պայքարի, այդ ուժերը փորձել են այդ նոր ազգային իշխանությանը, ոչինչ ասելու։ Նայեք այսօր ինչ է կատարվում մեր տարածաշրջանում, նայեք այսօր արցախյան պատերազմում որ ուժերն էին աջակցում ոչ միայն ուղղակի, այլև զենքով եւ սպառազինությամբ Ադրբեջանին,
նայեք այսօր ինչ է կատարում Հայաստանի շուրջ, ես ձեր հարցերի պատասխանը խորամուխ լինելով կգտնեք։ Զանգեզուրի Միջանցքի հարցը ըստ հիշողությունների Դեմիրճյանի տիկնոջ նաև այդ օրերին ակտիվ քննարկվել արտաքին ուժերի կողմից, եւ այն ժամանակ պաշտպանության նախարար եւ գլխավոր դերակատար համարվող Վազգեն Սարգսյանը չուներ այսքան մեծ թիկնազոր, մեծ խմբով թիկնազոր, անգամ նրան կառավարության շենքում տեսնում էին միայնակ քայլելիս, նաև շենքից դուրս, բայց հենց հիմա դուք խոսում եք եւ ձեր թիկունքում կուտակվում է զորք, ձեր աջ եւ ձախ կողմերում զորք է կուտակվում, որտեղ Նիկոլ Փաշինյանը քիչ հետո կգա այստեղ։ Եթե այդպես ռիսկեր կային, ինչու այն ժամանակ իշխանությունը չէր փորձում անվտանգություն ուժեղացնել եւ ինչու էր այդքան մաչելի պետական տարածքները ցանկացած մեկի համար։ Տեսեք, տարբերությունը շատ պարզ է։ Այն ժամանակվա առաջին դեմքերը կարևոր դերակատար ունեցողները սրանց հետ համեմատած գիգանտներ էին, սրանք գաճաճներ են։ Որքան մարդը փոքր, այնքան մարդը իր անվտանգությունը կարևորող։ Դուք ինչ եք ուզում, որ համեմատելի լինեն Վազգեն Սարգսյանը և սակամ սրանք, անհնարին է։ Մանավանդ պետության առաջի շրջաններ, կար ընդհանուր նպատակներ, գաղափարներ կային, Արցախը մեզ համար արժեք էր, երկարևոր արժեք էր, սրանց համար արժեք է միայն իրենց նվաստ կյանքը։ Շնորհակալ եմ։